Տավուշի հարգելի հայրենակիցներ, Վայոց ձորի հարգելի հայրենակիցներ, ձեր ապրանքը, ձեր բերքը մեծապես գնում է կամ գործարանների միջոցով, կամ ուղիղ ԵԱՏՄ երկրներ։ 80-90%-ով գյուղատնտեսական ապրանքը գնում է ԵԱՏՄ երկրներ։ Եթե այս իշխանությունը փչացնում է հարաբերությունները մեր գլխավոր գնորդի հետ, խոսակցական ասած կլիենտի հետ հայկական ապրանքի, ձեր ապրանքը չի գնալու այնտեղ։ Այդ պարագայում ինչի հաշվին ենք մենք ապրելու։ Նա ուներ 8 տարի, որ զարգացներ Եվրոպայի հետ հարաբերությունները, բայց Ֆրանսիայի հետ, Մակրոնի հետ հարաբերությունները եւ վաճառեր մեր գյուղմթերքը, օրինակ Ֆրանսիա, բայց 8 տարվա ընթացքում, պարոն Գալստյան, գիտեք ինչքան է աճել Հայաստանի արտահանումը դեպի Ֆրանսիա։ Կարծեմ հետ է գնացել։ 20% անկում է ապրել։ Եթե 8 տարվա ընթացքում, ժողովուրդ ջան, այս մարդը չի կարողացել աճեցնի արտահանումը դեպի Ֆրանսիա, մենք կռվի մեջ ոչ մեկի կողմից չենք մտնելու։ Հայաստանը ունենալու է նեյտրալիտետ։